Այս սպիտակ մազերով բարի, բայց միևնույն ժամանակ խրոխտ, քաջ ու չափազանց ուժեղ արծաթինով կինը Դիանա Աբգարն է։ Նրա շնորհիվ հարյուրավոր հայեր փրկվել են ցեղասպանության ու բոլշևիկյան ճիրաններից, ու իրենց փրկությունն են գտել Միացյալ Նահանգներում։ Դիանա Աբգարը նաև այն կինն է, որի մեկ խոսքն ավելին արժեր, քան հարյուրավոր փաստաթղթեր։ Նրա շնորհիվ հեռավոր Ճապոնիայում գիտեին հայերի ու Հայաստանի մասին։ 1918-ին առաջիններից ճանաչեցին Հայաստանի Հանրապետությունը, իսկ Դիանա Աբգարին պատրաստ էին պատվոհ ու պատոս հրճակել։ Նա փաստորեն դիվանագիտական առաքելություն է իրականացնում առանց ինչ-որ պաշտոնական փաստաթղթերի կամ պաշտոնապես ճանաչվելու։ Ահա իր այս գործունեությունը նկատի ունենալով էր, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հարմար է գտել նրան նշանակել Հանրապետության հյուպատոս։ Նրա հյուպատոս լինելը միակողմանի է եղել։ Դիանան թեպետ փաստացի այդպես էլ դիվանագիտական աստիճան չունեցավ, բայց նրան ամբողջ աշխարհում ճանաչում են որպես առաջին կին դեսպաններից մեկը։ Էգզեկվատորը այո, ճապոնական կողմը չի հաստատել, այսինքն ինքը օֆիցիալ հյուպատոս ամեն դեպքում չի եղել։ Դիանա Աբգարի պատմությունը սկսվում է Հնդկաստանում 1859 թվականին։ Նա նոր ճյուղայից գաղթած խոշոր առևտրական Հովհաննես Աղաբեկի 7-րդ զավակն էր, ծնունդով Անահիտ։ Ընտանիքում շատ էին կարևորում կրթությունն ու հայապահպանությունը։ Աղջիկն ուսանել է արևելյան սեմինարիայում։ Իր ծնողները եղել են բավական ուսյալ անձնավորություններ, թե հայրը, թե մայրը։ Հայրը ժամանակի ուրեմն մտավորականության հետ է սերտ կապեր ունեցել, մասնավորապես Հնդկաստանում բնակված հայ գրող Մեսրոպ Թաղիադյանի, ինքն էր զբաղվել է գրականությամբ եւ թարգմանությամբ։ Հեռավոր արևելքի հայ իշխանուհի բնորոշումը, որ տվել են Դիանա Աբգարին, շատ խոսուն է։ Նա ուսյալ է եղել, տիրապետել է շատ լեզուների, գրող, հրապարակախոս, հաղթակցություն է ունեցել ժամանակի կարևոր պետական, հանրային, կրոնական անձանց հետ։ Դիանան տիրապետում էր բազմաթիվ լեզուների, թղթակցում էր ժամանակի ամենահեղինակավոր պարբերականներին, ասում են նույնիսկ նամակագրական կապի մեջ էր առաջատար պետությունների ղեկավարների հետ։ Ժամանակի համար բավական ուշ ամուսնացավ, նրա ամուսինը նույնպես հայ էր և զբաղվում էր առևտրով, հենց նա էր Անահիտի անունը շրջել ու Դիանա դարձրել։ Հեռավոր արևելքում երկար ճամփորդելուց հետո նրանք հաստատվեցին Ճապոնիայում։ Ամուսին առանձնապես դրական անձնավորություն չի եղել, նա եղել է ահավոր ծախսող, շռայլ մարդ, նա դժբախտ պատահարի զոհ է դարձել։ Պատմական հայրենիքում Դիանան այդպես էլ չեղավ, բայց նա մշտապես կապի մեջ էր ու գիտեր, թե իրականում ինչ է կատարվում Օսմանյան կայսրությունում։ Իմ անձնական հետազոտությունները ցույց են տվել, որ այդ ցասում իր մոտ սկսել է առաջանալ 1910 թվականից Ադանայի ջարդերից հետո, երբ գրչի ուժով է սկսել պայքարել։ Զարմանալի է, որ ահա ունեցել ենք այդ հեռավոր երկրում ապրող մի հայրենակցուհի, որը շատ կարևոր դեր է կատարել իր ժամանակ հայոց հարցը և հայ գաղթականների օգնության գործում։ Ամուսնու վաղաժամ մահը, 1923 թվականի Ճապոնիայի մեծ երկրաշարժը ոչ միայն չընկճեցին Դիանա Աբգարին, այլև ավելի ուժեղ դարձրեցին։ Նա սկսեց ապրել ոչ միայն սեփական կյանքով ու շահով, այլև հոգտանել իր կեղեքված հայրենիքի զավակների մասին։ Հայորդիները, մազապուրս լինելով Օսմանյան կայսրության հայ, ջարդերից մեզ հայտնի և 10 թվականի և այնուհետև 15 թվականից հետո, Սիբիրով, փախչելով բոլշևիկներից, կարողացել են անցնել Չինաստան, այնուհետև Ճապոնիա, բայց Ճապոնիայում
ոչ հիմնվելու եւ այնտեղ հետագա իրենց գործունեությունը ծավալելու նպատակով։ Ճապոնիան կարծես եղել է տարածիկ ճանապարհ դեպի Ամերիկա։ Ցեղասպանությունից հետո այլևս տեսականորեն իր ժողովրդին օգուտ տալը համարելով ոչ բավարար, նա գործի է անցել գործնականում օգնելով այն հայրավոր գաղթականներին, որոնք փրկվելով կամ ցեղասպանությունից կամ բոլշևիկյան հետապնդումներից Սիբիրի Վլադիվոստոկի ճանապարհով հասնում էին Ճապոնիա եւ որպես տարածիկ ճանապարհ պիտի գնային Միացյալ Նահանգներ։ Դիանա Աբկարի ավանդը հայոց պետականության ճանաչման, ցեղասպանության ընդունման ու հայորդիների փրկության գործում հանգնահատելի է։ Չափազանց բարձր են գնահատել նրա բնակավայր Ճապոնիայում։ Դիանայի ժառանգները տեղափոխվել են Միացյալ Նահանգներ, իսկ ճապոնացիները շարունակում են խնամել նրա շիկմաքարը, որը գտնվում է օտարազգիների Գայդին Բոտի կոչվող գերեզմանատանը։